հաճախ մտախող հերուն էի սուզվում։ Եվ երբ ակամա ետ վերադառնում, չգիտեմ, հոգուս խորքից ձայնելով մորս էի նայում և լուր մտորում։ Հետո կիմանաս, տարիներ հետո, հանդարտ հնչում էին շուրթերից նրա։ Մայր, անկրկնելիս, իմ անգին, հասուն, իմ խորհրդատու և շատ սիրասուն, դու չկաս, բայց կան պատգամները քո, որ բարի լինեմ, սակայն զուտ տեղին, ճիշտ է արդարը քանան միտբարին, խոսքս արձակեմ և միայն տեղին, չլքեմ մարդուն զուտ այն պատճառով, որ չդարձավ այն, ինչ ես կուզեի, որ լոք խղճալով վիշտ չեմ ամոքի, չեմ լինի ընկեր և լավ բարեկամ, որ չկարկոծեմ, տեղին մեծարեմ, նույնիսկ թշնամու մաղթանք ընդունեմ, բայց եթե գիտակցեմ, թե ինչպես վարվեմ, կամ թե որ խոսքին ես ապավինեմ, երբ մարդուն նեղեմ կամ վիրավորեմ, դար է հարկավոր, որ սիրտը շահեմ, իսկ թե ես կեղծեմ կամ դիմակ հագնեմ, ինքս իմ աչքից նախ ինձ կգցեմ, եւ թե այս կյանքից հանկարծ ետ ընկնեմ, չհուսահատվեմ եւ առաջ նայեմ, ու այնտեղի ձուտ լավը ընկալեմ, չար վատարարներն ես արհամարեմ, աշխատող ձեռքի հոգնած մատներից գիտ մի փուշ հանեմ, իսկ զայրութիս ճիչն իմ մեջ խլացնեմ։ Տարիներն անցան և անցյալ դարձան, տարիներն եկան և ներկա դարձան, բայց ես չիմացա ու չհասկացա, կամ գուցե անզոր ես ներկայացա, թե այս աշխարհը ինչ է արարում, ինչպես է ծնվում և ինչպես կենում, ում է ընդունում և ում անտեսում, ում է բախտ տալիս, ումից այն խլում, ում սեր պարգևում, վիշն ու բարուրում, այս անգութ կյանքում այնքան է սուտը, որ ճիշտ է անգամ կասկածանքով ենք ավախ ընդունում, բայց դա էլ ոչինչ, ամեն ինչ կանցնի, դաժան է, երբ ես չեմ էլ հասկանում, կամ անձեռնափայտ կույր են ձևանում, այդ ժամ մնում է, որ ասեմ նորից, չիմացա մայրին, ես դեռ չիմացա, ինչն է թանկագին, ինչն է անարժեք, ինչն է թերացած և կամ լիարժեք, որ արարքն է չար և որը բարի, չիմացա մայրին, երբեք չիմացա, իսկ թե ինձ հարցնեն, ինչ կպատգամես, ես միայն կասեմ, պատգամներ պետք չեն, մարդիկ տարբեր են, մտքերն են տարբեր, ճիշտ ու սխալի տեղերն են խառնել, ճիշտ կա ներքևում անմիտ թափառում և խոնարհաբար զուսպ լուր է մնում, քանզի լավ գիտի, որ վերևներում իր ձայնը երբեք ոչ ոք չի լսում, բայց սխալ կա միշտ զարդ գահը գլխին, վերևներում է անթև սավառնում և խիստ համոզում, որ ինքն է ճիշտը, իսկ մեր աշխարհը, մեր ապրած կյանքը, իսկ պատգամները, ահ հարցեր, հարցեր, և ոչ բավարար ձուր պատասխաններ, իսկ թե այս կյանքում դու ինչպես ապրես, ես միայն կասեմ, կապրես, կտեսնես, որ այս աշխարհում հաստատումն այն է, որ քո աշխարհը ինքդ պետք է կերտես։